Բարև ձեզ, եթերում բուն զրույց ընտրություններ հաղորդաշարն է, ես Աննա Մինասյանն եմ։ Ինչ է պետք ընտրություններին մասնակցելու համար։ Կարճ պատասխանը ընտրելու իրավունք եւ անձը հաստատող փաստաթուղթ։ Երկար պատասխանը կփորձենք ստանալ այսօր միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետ Նելի Դավթյանից։ Շնորհակալ եմ շատ, որ համաձայնեցիք ժամանակ տրամադրել։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Դավթյան, շատ կարճ պատասխաններ եւ բնականաբար շատ այլ բաներ են պետք ընտրելու ընտրությունների իրագործման համար, բայց խոսենք քաղաքացիների գործողություններից, որոնք իրենք պետք է անեն, եթե ուզում են մասնակցել ընտրություններին, պետք է ունենան անձահաստատող փաստաթուղթ եւ պետք է ստուգեն արդյոք իրենք քվեարկելու իրավունք ունեն։ Ճիշտ է։ Շատ բան չի կախված իրականում քաղաքացուց եւ նույնիսկ 0 նախաձեռնողականություն ցուցաբերելու պայմաններում անձի ընտրական իրավունքը ձևավորվում է որոշակի չափորոշիչների հիման վրա եւ նույնիսկ ընտրացուցակներից դուրս մնացած լինելու պայմաններում, եթե անձը քվեարկության օրը մոտենում է ընտրատեղամաս եւ որոշում է իրացնել իր ընտրելու իրավունքը, նա կարող է դա անել։ Իհարկե, մենք որոշ մեխանիզմներ միշտ էլ գործարկել ենք եւ ընտրացուցակները հրապարակվում են, նախկինում մենք ուրեմն թղթային ծանոթությունների մեթոդով էինք փորձում այդ կոմունիկացիան ապահովել ընտրողների հետ եւ ինչը ակնհայտորեն ժամանակավրեպ ոչ կենսունակ եւ ոչ արդյունավետ եւ շատ ծախսատար մեխանիզմ էր։ Հիմա արդեն մի քանի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ընտրական օրենսգրքի նոր փոփոխություններով ծանուցման եղանակի փոփոխության պայմաններում իրականացրել ենք, երբ հրապարակում ենք նախնական ցուցակները, որից հետո բավականին ծավալուն ձեռքով աշխատանք է իրականացվում եւ ենթադրվում է, որ ընտրողները իրենք պետք է ստուգեն իրենց տվյալները եւ անճշտություններ բացահայտելու պարագայում տեղյակ պահեն լիազոր մարմնին, տվյալ պարագայում ներքին գործերի նախարարության, միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը, որը տիրապետում է բնակչության պետական ռեգիստրին եւ որի հիման վրա գեներացվում են ընտրողների ցուցակները։ Հետո մենք այդ շտկումների հիման վրա, այդ շտկումների փուլում, եթե առիթ լինի ավելի կմանրամասնեմ, նաեւ ոստիկանական աշխատանք կա, այլ տեսակի ֆիլտրեր են կիրառվում եւ այլն։ Նաեւ վերջնական ցուցակներն են հրապարակվում, ընդ որում նախկինում միայն վերջնականներ հրապարակվում, հիմա 2 անգամ ենք հրապարակում եւ դրանից հետո ենթադրվում է, որ ընտրացուցակները հնարավորինս ավարտուն տեսք պետք է ունենան, բայց այդուհանդերձ, եթե անձը մոտենում է ընտրելու եւ պարզվում է, որ էլի խնդիր կա ընտրացուցակում հայտնված լինելու հետ կապված, միևնույնն է, ընտրելու իրավունք ունենալու պայմաններում մոտենում է այդ օրը բնականաբար ընտրությունների օրը, բոլոր տեսակի ընտրությունների օրերին, ինչպես դատարաններն են հատուկ ռեժիմով աշխատում, այնպես էլ լիազոր մարմինը իդեմս մեր անձնագրային ծառայությունների եւ տեղեկանքի հիման վրա ընտրությունը կատարվում է։ Այդ տեղեկանքը ծածկում է նաեւ ժամկետանց փաստաթղթի իրավիճակները։ Դա է ճշտել, որ եթե ժամկետը լրացել է, միևնույն է հնարավորություն ընձեռվում է, նույնիսկ եթե անձը վիճարկում է իր ընտրելու իրավունքը, այդ իրավիճակների համար էլ արտակարգ ռեժիմով աշխատում են դատարանները, որպեսզի արագ որոշումներ կայացնեն եւ դրական որոշման պարագայում ընտրելու իրավունքը իրացնելու հնարավորություն էլի հատուկ տեղեկանքի տարբերակով մենք ընձեռում ենք։ Ես այստեղ անդրադառնամ նաեւ մի տարածված թյուր ըմբռնման, այն է, որ եթե անձը չկա ցուցակում, ընտրողների ցուցակում, ուրեմն ընտրելու իրավունքը իրացնելու հնարավորություն չի լինելու։ Այս երկու իրավիճակները պետք է իրարից տարբերել, երբ եւ ինչպես է ձևավորվում ընտրելու իրավունքը եւ ինչ դեր ու նշանակություն ունի ընտրողների ցուցակը։ Դե ընտրելու իրավունքը իհարկե տարբեր չափորոշիչներով է կախված ընտրության տեսակից, եթե մենք խոսում ենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին, ապա այստեղ կա նաև հաշվառման ցանց եւ իրավական կարգավիճակն է էական։ Իսկ համապետական ընտրությունների, խորհրդարանական ընտրությունների պարագայում կրկին իհարկե իրավական կարգավիճակը էական է այն իմաստով, որ պետք է անպայման ընտրողը հանդիսանա Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ երկու դեպքում էլ կա տարիքային ցենզ, 18 տարին անձի պետք է լրացած լինի, այսինքն տիմերի ժամանակ նաեւ հաշվառման որոշակի ցենզ եւ ոչ ՀՀ քաղաքացիները եւս ունեն ընտրելու իրավունք, համապետականի ժամանակ 18 տարին լրանալն ու քաղաքացիությունը բավարար են ընտրելու իրավունքը ձեռք բերելու։ Մի բան էլ այստեղ շտենք էլի այսպես տարածված
հարց, անհասկացողություն, գուցե այդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում կարող են մասնակցել նաև այդ համայնքի բնակիչ օտարերկրյա քաղաքացիները, ճիշտ եմ ասում։ Այո, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ցենզը ինչպիսին է, վերջին 6 ամսվա, թե վերջին 1 տարվա։ Քաղաքացիներն էլ ունեն ցենզ։ 6 ամիսը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող ընտրողներին, 1 տարին վերաբերում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող ընտրողներին։ Այս պարագայում կարող է լինել օտարերկրացի, ամենատարածված իրավիճակը դա է, որը ունի բնակության լեգալ հիմքեր Հայաստանում, այն նկատության կարգավիճակ որևէ տեսակի, այլ իրավիճակներ եւս ունենք, ԵԱՏՄ անդամպետությունների պարագայում բնակության օրինականությունը հավաստող տեղեկանքը բավարար է, ունենք իրավիճակներ, երբ անձ ունի փախստականի կարգավիճակ, առավել ակտուալ է վերջին 2 տարիների ընթացքում, որովհետեւ մեր տեղահանված բնակչության գերակշռ մեծամասնությունը այս կատեգորիայի տակ են ընկնում, քանի որ ունեն ժամանակավոր պաշտպանություն, իսկ դա նույնն է թե փախստականի կարգավիճակ, կարող է լինել քաղաքացիություն չունեցող անձ, այս բոլոր իրավիճակներում ուրեմն անձը 1 տարվա հաշվառման ցենզով ձեռք է բերում դիմերում ընտրությունների դեպքում։ Համապետական ընտրությունների դեպքում ով իրավունք չունի քվեարկել, կամ ավելի հեշտ է երևի ասել ով իրավունք ունի քվեարկել։ Ավելի հեշտ ասել ով իրավունք ունի։ Միայն քաղաքացին, միայն 18 տարին լրացած լինելու պայմաններում։ Այստեղ հաշվառումը եւս էական է այն իմաստով, որ հաշվառումն է այս պահին ապահովում անձի մուտքը բնակչության պետական ռեգիստր, իսկ ընտրական ցուցակները գեներացվում են բնակչության պետական ռեգիստրից։ Այլ հարց է, որ մենք բնակչության պետական ռեգիստրի այս տրամաբանության հետ համաձայն չենք եւ արդեն նոր օրենքը ընդունվել է պարզապես ուժի մեջ է մտնելու 2027-ի հունվարի 1-ից եւ այդ ընթացքում մենք բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքային բաղադրիչները ծրագրային ապահովման իմաստով, ենթաօրենսդրական ակտերի իմաստով կապահովենք եւ տրամաբանությունը կլինի ոչ թե հասցեն, այլ անձը ինքը եւ իր վերաբերյալ տվյալները, ոչ թե փաստաթղթերը, բայց հիմա այն ինչ որ ունենք դա հաշվառումն է առանցքում, այսինքն հիմնական բնակչության պետական ռեգիստրի հիմնական տվյալը համարվում է հաշվառումը եւ պրոֆիլը հավաքվում է հաշվառման շուրջ, բայց կրկին սա չի նշանակում, եթե Հայաստանի Հանրապետությունում պատշաճ հաշվառում չունի անձը, ապա ընտրելու իրավունքի հետ խնդիր կա։ Սա նշանակում է, որ ընտրելու իրավունքը պատշաճ հաշվառում չունենալու պայմաններում կրկին հնարավոր կլինի լրացուցիչ ցուցակների Այսինքն անձը կգա, կպարզվի, որ ինքը քանի որ հաշվառված չի ցուցակում չի, առանց հաշվառման կարող է երկու տեսակի լրացուցիչ ցուցակի ինստիտուտ ունենք, մեկն այն է, որ նախնական ցուցակները հրապարակելու եւ վերջնական ցուցակները հրապարակելու միջև էլի ձևավորվում են այդ անճշտությունները եւ դրանց շտկման ուղին էլի այդ լրացուցիչ ցուցակների տարբերակով է իրականացվում եւ ունենք քվեարկության օրը ձևավորվող լրացուցիչ ցուցակ արդեն տեղում առաջացած խնդիրների պայմաններում։ Տիկին Դավթյան, վերջին տարիներին մենք մի իրավիճակ ունենք, իհարկե մի քիչ շեղվելով այսպես բուն ընտրությունների քննարկումից, միգրացիայի առումով մենք ունենք իրավիճակ, երբ մեր երկիրը միգրանտ ուղարկող երկրից կարծես վերածվել է միգրանտ ընդունող երկրի եւ դրա հետ նաեւ զուգընթաց մենք ունենք քաղաքացիության աճ, քաղաքացիների, քաղաքացիություն ստացած անձանց աճ, մենք ունենք ֆիքսված արդեն վիճակագրական կոմիտեի կողմից բնակչության, փաստացի բնակչության թվի աճ 3 միլիոնը անցել ենք, առաջին անգամ վերջին, չգիտեմ, 10-20 տարում գուցե, եւ այս ամեն ինչը բնականաբար ազդում է նաեւ ձեր գործի վրա ընտրությունների հետ կապված, այսինքն ընտրացուցակը հիմա ենթադրաբար 26 թվականին լինելու է ավելի մեծ, քան էր 2021-ին, ճիշտ եմ հասկանում։ Հիմա շատ լավ, բայց այստեղ մի խնդիր կա, որը մեր նախորդ հյուրերից մեկի հետ քննարկում էինք, որ տեսեք, մենք գիտենք, որ քաղաքացիություն տարբեր իրավիճակներով պայմանավորված աշխարհաքաղաքական, տնտեսական եւ այլն, մենք ունենք մի իրավիճակ, երբ վերջին մի քանի տարվա ընթացքում բազմաթիվ Ռուսաստանի քաղաքացիներ ազգությամբ հայ նախընտրել են ստանալ երկրորդ քաղաքացիություն Հայաստանի, բնականաբար հասկանալի է, տրամաբանական է եւ այլն։ Եվ այս մարդիկ փաստորեն ավտոմատ կերպով ստանում են ընտրելու իրավունք Հայաստանի Հանրապետությունում։ Նաև այն մարդիկ, ովքեր որ ենթադրենք, էլի, հա, միայն Ռուսաստանից չէ, ցանկացած տեղից, եթե քաղաքացիության ծավալները, քաղաքացիություն ունեցող անձանց թվերը մեծացել են, ընտրացուցակները մեծացել են։ Հիմա նույնիսկ անկախ այս վերջի տարիների դինամիկայից, մենք նաև շատ լավ գիտենք, որ
Մշտական բնակչությունը, այսինքն այն թիվը մեծ թիվը, որը որ մենք ունենք, փաստացի բնակչությունը շատ ավելի փոքր է։ Այսինքն մենք ունենք մարդիկ, ովքեր բնակվում են Հայաստանից դուրս, երկար տարիներ բնակվել են Հայաստանից դուրս, նույնիսկ չեն եկել Հայաստան վերջին 10 տարիներին, բայց Հայաստանի քաղաքացի են եւ բնականաբար ընտրացուցակում են եւ ունեն ընտրելու իրավունք։ Այստեղ ինչ խնդիր բարձրացվեց, որ օրինակ արդյունքում ստացվում է, որ ընտրությունների մասնակցության տոկոսը բավականին ցածր է երևում թղթի վրա, բայց եթե վերցնես իրական փաստացի բնակվող ընտրողների քանակը բավականին բարձր է։ Հիմա այս առումով մենք ինչ որ բարեփոխում կամ ինչ որ միջոցառում պատրաստում ենք իրականացնել, թե ուղղակի պիտի բացատրենք, կոմունիկացնենք, որ գիտեք 40% չի մասնակցությունը, իրական մասնակցությունը շատ ավելի բարձր է, օրինակ, հա, փաստացի բնակչության համամասնության այդ մարդիկ այստեղ։ Այո։ Դե իրականում հարցին տարբեր տեսանկյուններից կարելի է նայել, որովհետև ընտրելու իրավունք ունեցողների մի փոքր խումբ է, որը մշտական բնակություն չունի Հայաստանում, ընտրելու իրավունքը իրացնելու նպատակով գալիս է ընտրում է, հեռանում է, այսինքն այնուամենայնիվ փաստացի բնակության համամասնության մեջ նայելն էլ գուցե որոշակի իմաստով խաբուսիկ լինի, բայց ձեր ասած խնդիրը ավելի գլոբալ է, միայն ընտրությունների համատեքստում չի ակտուալ, այլ առհասարակ մեր բնակչության պետական ռեգիստրի խնդիրն է։ Գիտեք, առողջ հայացքով երբ նայում ենք այս տվյալների շտեմարաններին, ամեն ինչ շատ պարզ է թվում եւ թվում է թե լուծումները ինքնին հուշում են իրենց մասին, եթե մի պետություն ունի սահմանահատումների վերաբերյալ տվյալների շտեմարան, ապա շատ հեշտ կարելի է համադրել բնակչության պետական ռեգիստրի հետ, որոշակի ֆիլտրեր սահմանել, որոշակի ցենս սահմանել, մեկ կոճակի բերումով գեներացնել այն ցանկը, թե հիմա երկրի ներսում գտնվողների, այո, քանի հոգի կան, ելքերը ֆիքսել կամ օրինակ ֆիքսել 183 օր ցենզը, որպես մշտական բնակության ցենզ, տարվա կեսից ավելին, եթե գտնվել է Հայաստանում, վերջին 1 տարիների կտրված, վերջին 5-10 ցանկացած ֆորմատով դուրս բերել այդ տվյալները։ Սա ինչու չի արվում եւ այս իդեալական պայմաններում նույնիսկ մարդահամարները կարող են ինչ որ պահի դառնալ ինքնանպատակ, որովհետեւ եթե այսքան իդեալական աշխատեն տվյալների շտեմարանները, ըստ էության մարդկանց տեղաշարժը հնարավոր լինի track անել, հետևել, արձանագրել եւ դրա հիման վրա ուրեմն հաշվարկներ ու ցուցակներ գեներացնել, դա կլինի մեր բոլոր խնդիրների լուծումը։ Տեսեք, առաջինը այս փոխգործելիությունը չկա եւ դրա ապահովումը այնքան էլ հեշտ չէ եւ դրա ապահովումը նաեւ մարդու իրավունքների եւ առհասարակ էլեկտրոնային կառավարման համատեքստում է պետք դիտարկել եւ այստեղ արդեն բազմաթիվ շերտեր են առաջանում։ Ես ասեմ ավելին, եթե մենք ունենայինք գեոպորտալ, որը որ նախատեսում ենք ունենալ եւ այն աշխատեր իսկապես այն ճշգրտությամբ, ինչպիսին որ մենք պատկերացնում ենք, ուզում ենք եւ ինչպիսին որ թվում է թե միանգամայն հնարավոր է ժամանակակից արբանյակների պայմաններում հնարավոր կլիներ քարտեզի վրա ուրվագծել ցանկացած համայնք, բնակավայր, մարզ կամ ավելի տարբերվող վարչատարածքային միավոր կամ աշխարհագրական միավոր եւ դուրս բերել բոլոր այդտեղի օրինակ ընտրելու իրավունք ունեցողների ցուցակները։ Չունենք մենք այս բոլոր մեխանիզմները եւ այստեղ ձեռքով աշխատանքը ավելին է, քան էլեկտրոնային աշխատանքը, որ հնարավոր է գեներացնել, անգամներ ավելին է։ Այն օրենքը, որը մենք բերեցինք, ընդունեցինք եւ որը ուժի մեջ կմտնի, ինչ որ հատվածով այս խնդիրները լուծում է, բայց եթե անկեղծ լինեմ, այս խնդիրները ես նույնիսկ Էստոնիայի պարագային, որը մեզ համար ուղենշային պետություն է, նմանօրինակ լուծումների համադրելի է բնակչության թվի եւ այլն, այսքան իդեալական պատկեր իսկապես հնարավոր չէ ստանալ մեծ դատաբազաների պայմաններում եւ հաշվի առնելով շատ այլ հանգամանքներ, օրինակ, տվյալ պարագայում անձը կարող է ունենալ այո 2 եւ ավելի պետությունների քաղաքացիություն, մուտք գործել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրով, ելք կատարել այլ պետության անձնագրով եւ արդյոք այստեղ մենք ունենք այն ամբողջ բիոմետրիկ բազան, որը սահմանի վրա է գեյթ համակարգ եւ այլն, այսինքն այստեղ շերտեր այնքան բազմազան են, որ իմ ասած իրավիճակը, որ առաջին հայացքից այնքան բարձ է թվում, իրականում շատ մեծ համակարգեր պետք է կայանան եւ իդեալական փոխգործելի լինեն, որպեսզի ունենանք նման իրավիճակ։ Հիմա դուք նշեցիք օրինակ
երկհաղաքացիների իրավիճակը, այստեղ միանգամից հարցը ծածկեմ այն փաթեթավորմամբ, որ եթե անձը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, իր երկրորդ եւ մնացած քաղաքացիությունները մենք չենք տեսնում որպես պետություն եւ ընկալում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի բոլոր հավասար իրավունքներով եւ պարտականություններով, ինչ մնացած քաղաքացիները, որոնք չունեն երկրորդ կամ երրորդ պետությունների քաղաքացիություն։ Մենք այստեղ ունենք մեկ այլ ավելի խաբուսիկ իրավիճակ, երբ օրինակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների պարագայում, որոնք չունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, մենք 2000 թվականին երկում ստորագրված մշտական բնակության մասին մի համաձայնագրով այդ հաշվառումը նրանց իրավունք է տալիս օրինական բնակության անժամկետ եւ փաստորեն X ժամանակահատվածում մեր բնակչության պետական ռեգիստրում հաշվառում ձեռք բերած Ռուսաստանի Դաշնության քաղաքացին մի ամբողջ կյանք մնում է ընտրողների ցուցակում։ Մինչև որ օրինակ իր անձնագրի վավերագրության ժամկետը։ Եթե օտարերկրացու պարագայում 1 տարով, 5 տարով, 10 տարով տրված կացության կարգավիճակի ավարտն է, որ իրեն ֆիլտրի տարբերակով դուրս է բերում ռեգիստրից, հետևաբար նաև ընտրողների ցուցակից, ապա Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների պարագայում իսկ իրենք տասնյակ հազարներ են։ Վերջին տվյալներով 47000-ից մի քիչ նվազում ունենք 40000 է մոտավորապես 38-39 Բայց դեմ հասկանում որ ամեն համապետական ընտրությունից առաջ այդ մարդկանց տվյալները ցուցակներից այսպես դուրս են բերվում դուրս չեն բերվում։ Մենք չունենք մեխանիզմ դուրս բերելու։ Բայց այսինքն այդ մարդիկ շարունակում են մնալ ցուցակներում, շարունակում են պահպանել իրենց ընտրելու իրավունքը, եթե խոսքը թիմ ընտրությունների մասին է։ Հա, թիմի, չէ, ես համապետական համապետականին դե իհարկե քաղաքացու ցենզն է գործում, այո, բայց թիմի պարագայում է, որ օտարերկրացու մասին առհասարակ կարող ենք խոսալ, եւ թիմի պարագայում է, որ բացի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներից մյուս թիրախումբը, որ մեր երկիրը վերածել է նաեւ մուտքի եւ ընդունող հասարակության, խոսքը իհարկե Հնդկաստանի քաղաքացիների մասին է, այս պարագայում էլ ճիշտ հակառակ պատկերը ունենք։ Մենք մեր հանրային ընկալումներում ունենք ամրագրված, որ Հնդկաստանի քաղաքացիներ շատ են այլևս մեր փողոցներում, մեր բնակավայրերում, մեր մեջ եւ ակնկալիքն այն է, որ ընտրացուցակներում եւս պետք է շատ լինեն։ Նախորդ թիմ ընտրություններում Փարաքարի եւ Գյումրիի շատ էինք ստանում հարցումներ, ինչպես քաղաքասարակության ներկայացուցիչներից, ազգային ժողովի պատգամավորներից եւ լրագրողներից Հնդկաստանի քաղաքացիների թվի վերաբերյալ այս կամ այն իրավիճակում դրանք որպես կանոն լինում էին մինչև 10, այսինքն միանիշ թվեր են լինում։ Հա, ես ուզում էի հարցնել, հետաքրքիր է մասնակցություն կա թե չէ, որովհետեւ կարծում եմ դա շատ կարևոր է, որ միգրանտները, որոնք այստեղ մանավանդ երկար տարիներ եթե ապրում աշխատում են, բնականաբար իրենց տեղական համայնքի կառավարման վրա պիտի կարողանան ազդեցություն ունենալ եւ համայնքային կյանքին իրենք այդ իրավունքը ձեռք են բերում, բայց պատկերը այս դեպքում էլ ճիշտ հակառակն է, եթե Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների պարագայում թվերը մեծ են ընտրացուցակներում, բայց ընտրող չկա, փաստացի իրենք Հայաստանում չեն, հետաքրքրված չեն եւ այլն, Հնդկաստանի քաղաքացիների պարագայում հակառակը ցավով իհարկե պետք է նշեմ, որ քանի որ մեծ թիվ ունեն կանոնական միգրանտների նախ դրա բերումով իրենք լեգալ չեն, որպեսզի հայտնվեին ցուցակում եւ ուրեմն այդ ցենզը այնուամենայնիվ սա մոբիլ շարժ է եւ 1 տարվա ցենզ ունենալ նույն համայնքում, որպեսզի ընդգրկված լինել ցուցակում, այս իմաստով թիվը միշտ ավելի փոքր է լինում, քան ակնկալվում է։ Ձեր հարցն էր երկար եւ բազմաշերտ, իմ պատասխանել, չգիտեմ, ծածկեցի բոլոր բաղադրիչները։ Շատ հետաքրքիր, կարծում եմ պետք է շատ պարզ եւ հստակ բացատրել այս բոլոր մեխանիզմները, որովհետեւ մենք կարող ենք իհարկե օրենսդրորեն ունենալ շատ լավ մեխանիզմներ, բայց եթե մարդիկ դրա մասին տեղյակ չեն, շատ հնարավոր է, որ լեգիտիմ հարցեր ունենան։ Այո, իհարկե, ես այստեղ եւ այս ապատեղեկատվության նաեւ դարաշրջանում շատ հեշտ է ապատեղեկատվության, այո, մարդկանց ասել, որ այսպես է կամ այսպես է, հասկանալ թե իրականում ինչպես է, շատ այդ համատեքստում մի բան էլ նշեմ, էլի վերջին թիմ ընտրություններից Գյումրիի, եթե չեմ սխալվում, համատեքստում էր շատ արծարծվում մեդիայում, որ ջավախահայերի մեծ խմբեր են բերվել, հատուկ հաշվառում են անցել Գյումրիում, որպեսզի մասնակցեն ընտրություններին եւ նման օրինակ մանիպուլյացիաներ մենք շատ ենք ունենում։ Թիմ ընտրությունների պարագայում դա գրեթե անհնար է կամ պետք է շատ դետալիզացված պլանավորված լինի ամիսներ առաջ, 1 տարի առաջ պետք է դա պլանավորված լինի, ընտրությունների օրը նշանակված կամ կանխատեսված լինի, դե ընտրությունների օրը բնականաբար 1 տարի առաջ չի պարզ դառնում, բայց այդ
այդ հաշվարկները ինչքան ճշգրտությամբ պետք է կատարված լինեն, որ նախապես այսինքն հաշվառումը ուժ կունենա ընտրելու իրավունք կտա օտարերկրացուն, եթե համայնքում հաշվառված մնա անձը 1 տարի շարունակ, քաղաքացու պարագայում 6 ամիս շարունակ։ Մենք այս խոսակցությունները միշտ ակտիվանում ենք կամ ինչ որ նման կադրեր իհարկե այդպես էլ չհայտնաբերվեցին, բայց տեքստային բնութագրություններ կային, որ ավտոբուսներով բերում են, իջեցնում են անձնագրայինի դիմացերթը եւ այլն, նույնիսկ եթե նման իրավիճակ լիներ, միևնույնն է դա ընտրությունների վրա չէր կարող ասել, բայց նման իրավիճակ իհարկե չէր կարող լինել։ Սա էլ է այդ միֆերի շարքից, եթե սա էլ լավ թեմայի միջալոցում, այս միֆերը ընտրությունների եւ ընտրացուցակների հետ փոխկապակցված, մեկ այլ նաեւ թյուրն բռնում այն է, որ մահացած անձը եւ ընտրացուցակում կա անունը կամ այլ հանգամանքներով պայմանավորված անուն է ընտրացուցակում, որը պետք է չլիներ։ Ես նշեմ նաև, որ մենք տարին 2 անգամ կենտրոնական ընտրական հանձնաժողովին փոխանցում ենք 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող անձանց ցուցակները, դրանք հրապարակվում են Elections.am կայքում եւ այդտեղ էլ շատ հաճախ մեր քաղաքասարակության ներկայացուցիչները, հետաքրքրված թիրախմբերը, լրագրողները փնտրումներ են կատարում եւ որոշակի անճշտություններ հայտնաբերում են։ Ես ուզում եմ նշել եւ անհանգստություն է առաջանում, որ այստեղ ինչ որ բան այն չէ, կեղծիք են հայտնաբերել եւ այլն։ Հենց իմաստը այդ հրապարակումների այն է, որ անճշտությունները շտկվեն։ Այդ հրապարակված ցուցակներով չի ընտրությունը կատարվում։ Տարին 2 անգամ այս ցուցակները չեն, ամբողջ բնակչությանը բազան է 18 տարին լրացած քաղաքացի հանդիսացող, որպեսզի մարդիկ այդ ճշտումները կատարեն, մտնեն, տեսնեն, ստուգեն, կապ հաստատեն մեզ հետ եւ այլն, եւ միևնույնն է, դրանք ավտոմատ չեն տեղափոխվում ընտրացուցակներ։ Ընտրացուցակների պայմաններում արդեն բազմաթիվ այլ ձեռքով աշխատանքներ են կատարվում, այդ թվում նաեւ ներքին գործերի նախարարի հրամանով համայնքային ոստիկանությունը ինտենսիվ տնայցերի միջոցով բնակավայր առ բնակավայր, փողոց առ փողոց եւ ընտանիք առ ընտանիք ստուգում է միգրացիոն կարգավիճակը, մշտական բնակություն ունեցողը, եթե ընտանիքի մահացած անդամ է լինում, եւ այս այո, կրկին իրավիճակը իդեալական չէ, որովհետեւ ձեռքով աշխատանքը գերակշռում է ավտոմատացված կտորին, եւ եթե նաեւ կհետաքրքրի, նշեմ, որ այդ անդրադառնալով մահացած անձանց միֆին, որ ինչու են ընտրացած, տառապանքը փորձ ունի, այսինքն եղել են դեպքեր, գիտենք, որ նախորդ ընտրություններում շատ հաճախ շատ այլ նաև բան հիմա շատ այսպես ֆանտաստիկ թվացող խախտումներ եւ կեղծիքներ են տեղի ունեցել, բայց պիտի նաև անընդհատ ձեռքներս պահենք հազարկերակի, որպեսզի տասնամյակներ այո, եւ միշտ բարելավման ակնկալիք կա դրա համար, այո, իհարկե կարող են արդյոք մահացած մարդիկ այդուհանդերձ հայտնվել վերջնական ցուցակներում։ Կարող են, շատ բարձ պատճառով կարող են, այդ հարցի պատասխանը ավելի տրիվիալ է, քան դավադրության տեսությունները կարող են այստեղ պատճառներ գեներացնել, էլի չքննադատելով, որ հանրային ընկալումները այնուամենայնիվ քննադատական երանգ ունեն, դա նաև առողջ է։ Եթե անձը մահանում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, ըստ էության ինֆորմացիա մենք չունենք մահվան մասին, ինֆորմացիա ունենում ենք, եթե ժառանգները բերում են համապատասխան փաստաթղթավորումը կատարում են արդեն հանրապետությունում, դա սովորաբար հենց ժառանգության հարցերը կարգավորելու նկատառումներով է լինում եւ գուցե որոշ ժամանակ անց նոր զբաղվեն ընտանիքի անդամները կամ ժառանգները այդ գործընթացներով տարիներ անց գուցե զբաղվեն եւ օրինակ մահվան հաջորդող ընտրություններում դեռ այդ ֆիլտրերը դրված չլինեն, կարող է չզբաղվեն եւ եթե անձը հուղարկավորվում է հենց Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, մենք ուրեմն չենք ունենում ինֆորմացիա։ Եթե աճունը մարմինը տեղափոխվում է կարգո տարբերակով եւ սահմանի հատում է տեղ ունենում ենք ինֆորմացիա, դա շղթայաբար երբեմն արտաքին գործերի նախարարության միջոցով նախապես եթե ոչ ապա տեղափոխելուց հետո արդեն քաղաքացիական ակտերի գրանցման գործակալության միջոցով մենք մահվան տեղեկությունը տեղափոխում ենք բնակչության պետական ռեգիստր։ Եթե ոչ, ելի կրկնում եմ, որ ուրեմն չէր կարող օբյեկտիվորեն որևէ աղբյուրից այդ տեղեկությունը գար հասներ եւ մենք այդ ֆիլտրը կարողանանք կիրառել։ Եվ ոչ մեկ իհարկե չի ժողտում, որ կարող են լինել նաեւ անճշտություններ, որոնք վրիպակի արդյունք են, որոնք անուշադրության արդյունք են։ Տեսեք, նույնիսկ երևի շատ բարձրաձայնելու իրավիճակ էլ չի, բայց մեր ռեգիստրը ունի հասցեի նկարագրություն դաշտը եւ կատեգորիան, ինչ ձեռքով էլի լրացվող դաշտ է եւ դուք պատկերացնում եք մի հասցեի մեջ քանի
այդ ֆորմատը պահպանելը ինչ դժվար է լինելու, մի կետը, մի ստորակետը, մի բացատը, մի մեծատառ ու փոքրատառը անճշտություններ է առաջ բերում։ Այսինքն այն իմ նշած իդեալական տարբերակը, երբ ուրվագծում ես բնակավայրը եւ միանգամից գեոպորտալի միջոցով հնարավոր կլինի ներբեռնել կամ վերհանել այդ հասցեները, դա այդպես չէ։ Մենք որպեսզի ապահովենք այդ ընտրողների ցուցակների եւ ըստ ընտրատեղամասերի բնակչության բաշխվածության լիակատար պատկերը, մենք ստիպված ենք պահել աշխատակազմ, որը վիզուալ տիրապետում է բնակավայրին։ Շատ հաճախ այդ անճշտությունները ապշելու բան է, բայց այդպես է, պայմանավորված են այն հանգամանքով, որ պարզապես մենք չենք տիրապետել, որ այդ փողոցում կար մի նրբանցք, չենք հիշել, չենք արձանագրել, չենք ճիշտ ֆիլտրը դրել, ճիշտ նկարագրությունը, ճիշտ դաշտը չի բերել եւ օրինակ մի շենքի բնակչություն կամ մեկ մուտքի բնակչություն դուրս է մնացել եւ այլն։ Սա նաեւ հասցեի ձևավորման խնդիրն է։ Այդ հասցեն տրվում է աշխարհագրական կոորդինատին, թե անձին։ Եթե տրվեր աշխարհագրական կոորդինատին եւ լիներ գեոպորտալի տրամաբանություն, ըստ էության պատկերը շատ ելակետային տվյալը ավելի ունիվերսալ կլիներ եւ օբյեկտիվ։ Եթե տրվում է անձին, այստեղ ակնհայտ է, որ շեղումները անխուսափելի են, ուղղակի հնարավոր չի։ Հիմա մեզ շատ հաճախ ներքննադատում են, մենք առաջիկայում պատրաստում ենք կենսաչափական համակարգներ դնել։ Ես դրա մասին էլ եմ հաջորդի մի կտորով անդրադառնամ, հետո իհարկե ձեր հարցին անդրադառնանք։ Կենսաչափական համակարգի պայմաններում լեգիտիմ ակնկալիքն այն է, որ այլևս մեր անձնագրային ծառայությունները պետք է կորցնեն ակտուալությունը, եւ եթե անձնագիրը տպելու է եւ տրամադրելու է մասնավորը իր առանձին գրասենյակներում, այլ ինչ իմաստ ունեն մեր գրասենյակները, ճիշտ է։ Միայն ընտրությունները կազմակերպելու համար մենք նույնիսկ չենք կարող դրանք փակել ամբողջությամբ, մենք 63-ից դարձրել ենք 47, առաջիկայում կդարձնենք 24, բայց փորձում ենք նվազեցնել այնքան, որքան հնարավոր կլինի, որ մեր աշխատակազմը տարածքին, բնակչությանը սպասարկման ծածկույթին վիզուալ տիրապետի, այսինքն մենք պետք է տարածքը ճանաչենք, որ կարողանանք ընտրական process-ները սա վատ է, որ այդպես է, բայց այս պահին այդպես։ Հիմա տեսեք, մի վերջին, քանի որ ժամանակը մի քիչ ժամանակ է, բայց այս հա բիոմետրիկ անձնագրերին անդրադարձակ, նաև երբ որ ասում ենք, ինձ թվում է խոսեցինք միֆերի մասին եւ դավադրության տեսությունների, օրինակ ես հիմա այս մեր խոսակցության ընթացքում մի քանի բառ ֆիքսեցի, որոնք որ պոտենցիալ կարող են դառնալ դավադրապաշտների վերնագրեր, գեոպորտալ, բիոմետրիկ տվյալներ, անձնական տվյալներ, հասցեներ, մենք ինչ ենք իրականում սրանով հասկանում եւ առհասարակ բիոմետրիկ անձնագիրը ինչ է եւ ինչա դա տալու մեզ եւ գուցե ընտրական գործընթացին կամ առավել եւս մենք հիմա խոսում ենք նաեւ վիզաների ազատականացման մասին, այս կոնտեքստում այդ բիոմետրիկ անձնագիրը իրանց ինչ է ներկայացնում, արդյոք պատրաստում եք մարդկանց չիպավորել, մի խոսքով ինչ եք պատրաստում անել։ Տեսեք, բիոմետրիկ անձնագիրը մեզ տալիս է բիոմետրիկ բազա, կենսաչափական տվյալների բազա, թուղթը չի կարևոր, չիպը չի մեջի կարևոր եւ փաստաթուղթավորումը կողմնակի ազդեցությունն է, կողմնակի էֆեկտն է ամեն ինչի, ունենալ բիոմետրիկ տվյալներ, կենսաչափական տվյալներ բնակչությունից նշանակում է ունենալ իդեալական նույնականացում։ Սա ամենամեծ ավելացված եւ պաշտպանված նույնականացում։ Այսինքն չունենալ կենսաչափական տվյալ, բնականաբար մենք արյան անալիզել չունենք, գենետիկ տեստել չունենք եւ որևէ այլ միջոց չունենք, նույնացնելու անձին այս պարագայում Պողոսյան փողոցը, որը լրացված մի ամբողջ պրոֆիլ ունի հասցեով, ՀՑՀ-ով եւ այլ տվյալներով, չէ, բնակչության ռեգիստրում եւ ֆիզիկապես անձը իրար հետ նույնացնելու պայմանական մեխանիզմներ ունենք, պայմանական եւ աչքաչափային, վիզուալ նմանեցնելով նկարը եւ առաջին փաստաթղթավորման պարագայում, չէ, որ ծննդյան վկայական նկար չկա։ Առաջին փաստաթուղթը առհասարակ trust service-ների ինստիտուտ չէ, գոյություն ունի, այսպես վստահության մթնոլորտում ստեղծված պրոֆիլներ են դրանք։ Բիոմետրիկան գալիս է վալիդացնելու, վավերացնելու մարդու ինքնությունը, որի հիման վրա հնարավոր է լինում կառուցել արդեն լիարժեք պաշտպանված թվային ինքնություն եւ աշխատել վավեր պրոֆիլների հետ, վավեր, այսինքն ինքնության գողացման դեպքերը ոչ թե կանխարգելում ենք, այլ գրեթե հասցնում ենք 0-ի դրա հնարավորությունը պաշտպանված փաստաթուղթ եւ մնացած վալիդացված բնակչության ռեգիստր եւ մնացած բոլոր ուրեմն իր դրական մատնահետք լուսանկար, այո, մատնահետք լուսանկար, միայն մատնահետք լուսանկար։ Շատ լավ։
դրան ծանոթ ենք նաև արտասահման մեկնելիս, կարծես խնդիր չենք ունենում տարբեր դեսպանատներում մեր մատնահետքն ու լուսանկարը թողնել, այնպես որ կարծում եմ այդտեղ պիտի որ խնդիր չլինի։ Վերջին հարցը ստիպված պիտի տամ, քանի որ ժամանակը սպառվեց, կարելի ասել, բոլորին եմ տալիս այս հարցը, բոլոր իմ հյուրերին, բլից ռեժիմով, ինչու պետք է քաղաքացիները, ընտրելու իրավունք ունեցողները գնան եւ մասնակցեն 2026 թվականի ընտրություններին եւ առհասարակ ինչու պիտի մասնակցեն ընտրություններին։ Գուցե չպետք է։ Գուցե, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք, ով իր կյանքի որևէ փուլում գոնե մեկ անգամ որևէ սոցիալական հարթակում կամ գուցե մտքում կամ գուցե ինչ-որ քննարկման ժամանակ բարձրաձայնել է ինչ-որ խնդիր կամ գուցե գովաբանել է ինչ-որ իրավիճակ, ընտրությունը իսկական այն տեղն է, իհարկե պետական կառավարման տիրույթում ընտրությունը այն տեղն է, այն ճիշտ ժամանակն ու վայրն է, որտեղ ինքը պետք է լեգիտիմացնի իր կարծիքը եւ կապիտալիզացնի ուժ հաղորդի իր դիրքորոշմանը եւ արդյունքի վերածի իր մտքում թեկուզ ունեցած ինչ որ դիրքորոշում։ Շատ լավ, շատ կարևոր դիտարկում եւ դիպուկ կարծում եմ, եթե ունեք կարծիք, գնացեք վալիդացրեք ընտրատեղամասում։ Այո, շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Կարծում եմ մյուս տարի։ Շնորհակալություն։